Տարակ Բենամարը ներկայացնում է Անրի Վերնոյի ֆիլմը։ Գլխավոր դերերում Ռիշար Բերի, Օմար Շարիֆ, Նատալի Ռուսել, Կլաուդիա Կարդինալը։ Պարադի փողոց 588։ Ըստ Անրի Վերնոյի մայրի գրքի։ Դերերում Դիան Բելեգո, Ժակի Ներսիսյան, Իզաբել Սադոյան եւ այլոք։ Ազատի դերերում Սետրիկ Դյուսե, Տոմ Պոնսին, Ստեֆան Սերվե։ Զաքարյան Հակոբ, այո պարոն։ Զաքարյան Արաքսի, օրիորդական ազգանունը Բուլուկյան։ Աննա և Գայանե Բուլուկյաններ, Զաքարյան Ազատ, Հակոբ և Արաքսի Զաքարյանների որդին։ Փաստաթղթերի վրա կնքում է անհայրենիք։ Երաժշտությունը Ժան-Կլոդը Պետիի։ Ֆիլմը թարգմանվել է երրորդ ալիք հեռուստացրագրի ստուդիայում։ Պրոդյուսեր Տարակ Բենամար, ռեժիսոր Անրի Վերնոյ։ Հիշում եմ 21-ի սպարա հանդեսը և կնիքով ոսկյա մատանին, այն մատիս մի քանի տոննա սեր էր կշռում, մայրիկ, Աննա և Գայանե, իմ հոգնակի մայրեր, և դու իմ ծանր տարիների ձեր հայր։ Հիշում եմ, թե որքան երջանիկ էինք միասին, Պարադի փողոցի այն տանը, որը մեզ հավերժություն էր խոստանում, մինչդեռ ձեր ամեն մի սպիտակած մաս կանխագուշակում էր մի նոր թարմ շիրիմ։ Լավ էր, շատ լավ էր, միայն ուզում եմ նշել, որ այս վերջին տեսարանը գրված էր վալսի պես, եռաչափ տակտով, առաջինը շակ, ոսկյան մատանին, այսպիսի մեծ նվեր ստանալու անակնկալն է, անսպասելին, որ կարող էր պատահել աղքատ ընտանիքում, երկրորդը քո զարմանքն է, որ ստանալով այն նկատում ես մորդ ամուսնական մատանու անհետանալը, որը երբեք չէր հանվում նրա մատից, և վերջապես այն չկացել էր նաև հորդ մատից, ուրեմն դու հասկացար քո մատանու արժեքը, երրորդը երախտագիտությունն է, դու վախենում ես ավելորդ սեթևեթանքներից, բարերը խեղդվում են կոկորդումդ, նրանց փոխանելու և ամաչկոտությունդ խախտելու նպատակով, տվեք երաժշտությունը, մորդ վալսի ես հրավիրում։ Ռոմանտիկ, հիասքանչ, դանդաղորեն, հեքիաթային, այնպես արա ինչպես ֆիլմում, եղիր ավելի ճկուն, անկաշկանդ, երջանիկ, այսպես տեսար, լավ հիշիր երրորդը, ամոթխածությունը և գրկախառնումը վեր է ացվում մի եթերային վալսի, այլապես դու նման կլինես մի տղայի, որը նվերը ստանալու պատճառով մորը պարի է հրավիրում, այդ դեպքում պարահանդեսի տեսարանը ծիծաղելի կլինի, հասկանում ես, գնա ուրեմն։ Բարև Պիեր, բարև։ Գործերդ լավ են։ Եթե ութ օր ավել ունենայի, վատ չէր լինի։ Սովորական նախադասություն է։ Սկսենք։ Երբ ցանկանաք։ Ժան-Պոլ, երբ ուզենաս, մենք պատրաստ ենք։ Ուրեմն 5 վայրկյանից կարող ենք։ 5, 4, 3. Մենք դիտեցինք մի հատված Պիեր Զաքարի կնիքով մատանին պիեսի բեմականացումից, երբ վարակույրը բացվեց, բեմում պարահանդեսի տեսարանն էր, երբ մեր հերոսը 20 տարեկան էր, ձեր անունը Պիեր Զաքար է, իսկ ժամանակին ձեզ կոչում էին Ազատ Զաքարյան, ձեր պիեսները բեմադրվել են աշխարի տարբեր բեմերում, մարդը ոչ մի տեղից, հանդիպում Սիրակուզում, Անհայրենիքը, Կանաչ Ձուկը, Էլինչկար, Էլեկտրան կամ Ֆելիսիենը,
իսկ ձեր վերջին պիեսը վերնագրել եք կնիքով մատանին։ Հավանաբար դա մի հուշ է կապված մատանու հետ, որը ձեր մատից երբեք չեք անում։ Արդյոք կարելի է ասել, որ կնիքով մատանի պիեսը ինքնակենսագրական է։ Կարծում եմ, որ ոչ, բայց ինչու է այդ հերոսը ձեզ այդքան նման։ Հնար է հասկանալ, թե որքանով է իմ եսը գերակշռում մի պատմության մեջ, որը կարող է համարվել նաև շատ շատերինը։ Ուրեմն, երբ դուք ասում եք ես, այո, խոսում եմ մի մարդու մասին, որին լավ ճանաչում եմ, սակայն նա ավելի կարևոր չէ, քան մյուս գործող անձինք։ Ես մարդ եմ, որը հիշում է և պատմում։ Լավ, Պիերզակար, ես ձեզ մի հարցով կդիմեմ, որը գուցե և հարյուրավոր անգամ ձեզ տվել են շատերը, ոչինչ, թող ես էլ նրանցից մեկը լինեմ։ Ասացեք, խնդրեմ, ինչու, երբ 20 տարեկանում ստանում եք ինժիների մի փայլուն դիպլոմ, որը կարող է ապահովվել ողջ հետագա ձեր կյանքը, հանկարծ որոշում եք թողնել այն և շրջվել դեպի մի անորոշ ուղություն, դեպի թատրոնը։ Նման բաները հանկարծակի չեն լինում։ Երբեմն պետք է շատ հեռու գնալ, որպեսզի գտնես այն սերը առաջին հայացքից, որը քեզ հետ ամուտ է լինում և տակնու վրա անում նախապես ծրագրված խոհեմ կյանքդ։ Եվ որն է ձեր սերը առաջին հայացքից։ Գրետա Գարբոն, Թակուհի Քրիստինան ֆիլմում։ Ես 10 տարեկան էի։ Սա Ռուբեն Մամուլյանի ֆիլմն է, նա հայ է, տեսել ես այն։ Ես երբեք կինո չեմ դիտել, դե արի։ Բարև Կարոլ, բարև Եվ, ինչպես ես։ Շատ լավ, դե, հավանեցիր նրան, շատ, ինչպես միշտ, միայն թե շատ ես խոսում գաղթականի դժվարին տարիների մասին, ինչ է տեղյակ չես, որ իմ պիեսի թեման է, սիրելիս։ Իհարկե գիտեմ, Պիեր, ուղղակի ուզում եմ նախազգուշացնել քեզ, ես պետք է գնամ, գործերը շատ են, Պիեր, շնորհակալ եմ, ցտեսություն Եվ, մինչ հանդիպում։ Ես ուզում էի ուղղակի նախազգուշացնել, որ կա մի որոշակի հանդիսատես, որը այդ չի սիրում։ Ուրեմն ավելի լավ է, ես հայտնեցի այդ հանդիսատեսին, որ իզուր չգա թատրոն, դա ավելի լազնիվ չէ։ Լավ, լավ, քիչ մնաց մոռանայի, մայրը հերազայն է, ծառայության հայրդ գալիս է, գլխավոր փորձին մասնակցելու։ Մենակ է գալիս։ Այո, մեկը պետք է տանը մնա խանութին հետևելու։ Ռես Ռոյալ Էլիզե հյուրանոցում հորդ համար մի հրաշալի սենյակ եմ պատվիրել, չէ որ հորդ համար կարող ես այդպիսի շրալություններ դուտան։ Անկասկած ես կարող եմ հորս համար անել այդ։ Նա անտարակույս կնախնդրել մի փոքրիկ սենյակ իր որդուտանը, կայն շքեղ հյուրանոցի ոսկեզոս լույսերը, սակայն Կարոլը այլ որոշում էր կայացրել։ Կարոլը ամենուր էր, Կարոլը զբաղվում էր ամեն ինչով, ինձ ազատելով ամենօրյա դժվարին պարտականություններից, հիանալի օրեն պահում էր տունը, երեխաներին, իր ամուսնուն, ընկերներս նախանձում էին ինձ և գտնում, որ Կարոլի հետ ամուսնանալը իմ միակ արժանիքն է։ Բայց արդյոք ես ամուսնացա Կարոլի հետ։ Ժամանակի ընթացքում ես հասկացա, որ այդ ես չէի ամուսնացել, այդ Կարոլն էր ամուսնացել ինձ հետ։ Ես Կարոլի հետ ծանոթացա Էվիանի Ռոյալ հյուրանոցում, դա այն ժամանակ էր, երբ մենք կորցրեցինք մորաքուր Գայանեին, Գայանե իմ վեհ հորիորդ, որը դանդաղորեն աննկատ ու ամուտխածորեն հանգչեց, ես հրավիրել էի ծնողներիս 3 շաբաթվա հանգստի Լեմոն լճի ափին, խոստանալով հետո միանալ նրանց հնարավորության դեպքում։ Ազատ, հույս չունեի, որ կգաս։ Գիտես, այսօր սեզոնի վերջին օրն է և հյուրանոցը փակվում է։ Այո, մայրի, գիտեմ, սակայն ավելի շուտ չկարողացա գալ։ Ինչպես է այստեղ ասա։ Հիանալի է, սենյակը հրաշալի է, ուտելիքը նրբաճաշակ, իդեպ տերը ամեն օր հարցնում էր, երբ է գալու ձեր որդին։ Իսկ հայրիկը, նա 3 օր մնաց, երբ տեսավ սենյակի պատին փակցված գնացուցակը, իսկույն մեկնեց, ճիշտ որ շատ թանկ է այստեղ, ես հեռաձայնեցի Փարիզ, որ քեզ հարցնեմ, 3-4 օրը բավական է արդեն, սակայն չկարողացա քեզ գտնել, ամեն դեպքում ստիպված էի այստեղ սպասել քեզ։ Մայրիկ, վերջապես դու և հայրիկը պիտի ընդունեք, որ ես արդեն հասուն մարդ եմ, և պատասխանատու եմ իմ բոլոր առարկների համար, գիտակցում եմ, որքան կարող եմ ծախսել։ Հիշում ես պահարանի տուփը։ Այնտեղ էր ողջ ընտանիքի փողը, և ասում էիր,
վերցրու որքան պետք է, ապա հեռանում է իր ինձ թողնելով այնտեղ մենակ, տուփում եղած գումարի չափը ոչ ոք չգիտեր, այո, բայց այնտեղ եղած գումարով այստեղ մեկ օր էլ չես ապրի. Մի տես, մարդիկ գժվել են. Հյուրանոց ուղղաթիռով են գալիս, ոչ, անհավատալի է. Իսկ դու ինչպես եկար? Մի քիչ գնացքով, մի քիչ էլ, դու ինչպես բոլորը? Ազատ, ես գիտեի, որ տղաս մի քիչ խենթ է, ավելին հենց նոր հայտնաբերեցիր, որ մի քիչ էլ ստախոս է. Ահա, գետնից հավակեցի, կարծում եմ ձերն է, ներեցեք, այո, շնորհակալ եմ, թղթերը արժեք չունեն, սակայն կպակասեին իմ պիեսից, չգիտեմ, թե ինչպես է կոչվելու այս մեկը, սակայն կցանկանայի, որ այն հաջողությունն ունենար ինչպես Սիրակոզը, ես սիրեցի այդ պիեսը, վերջաբանը ինձ ցնցեց, նույնիսկ լաց եղա, իսկ այս մեկը, ինչ ավարտ ունի? Երկու հնարավոր ձև, առաջինը, երկար ժամանակ կմնա բեմում և շատ հանդիսատես կունենա, երկրորդը կունենա 30 ներկայացում և վերջ։ Այն երկար կմնա բեմում, կտեսնեք, հաջողություն պարոն, շնորհակալ եմ։ Ազատ ու ստեղ էիր, չգիտեմ ինչ է կատարվում ինձ էլ, կյանքումս այսկան չեմ կնել, մի գուծ է այստեղի կլիման է, դու 40 տարվականի կարիք ունես, մի օր երբ ես 10 տարեկան էի, տիկին դել մասը մեր նպարավաճարը, ինձ ասաց, գիշերը ծնողներդ մորանում են լույսը մարել, ուզում էի ասել, որ լամպի լույսի տակ իմ գիշերային ժանեկագործները կրացած էին իրենց գործի վրա, նրանք անցած գնացած բաներ են։ Նվագախմբի ղեկավարը քեզ է ողջունում, այո, գիտես, մինչև 3-12 հոգի էին, 12, բայց դա հույակապ է, մայրիկ, ազատ, վերջ տուր, միշտ կատակում ես, ես ոչ ասացի, որ սա Բերլինի ֆիլհարմոնիկ նվագախմբն է։ Վերշտուր, ծիծաղելի ազատ, մայրի կաստողոշոք չկա, մենք մենակ ենք, լանցը պակվում է, սեզոնի վերջն է, մար չկա։ Bonne nuit, Azad. Bonne nuit, Maëric. Et si tu sors, mets-le, ce pull vert, il y a un vent terrible. Attention à votre manuscrit. Pour chadir, il y a des agréries. Il y a des agréries. Il y a des agréries. Il y a des agréries.
J'ai appris son prénom en rentrant. Ես նրան անունն եմ իմացա Փարիզ վերադառնալուն պես։ Մի բացիկից, որը ուղարկված էր Ստրեզարից, Մաժոր Մեջիապից, այնտեղ գրված էր, լճերը միմյանց հաջորդում են, սակայն չեն նմանվում, այստեղ ուրակի գազոնների վրա կապույտ թղթիկներ չկան, ստորագրված էր Կարոլ։ Մի քանի ամիս հետո հանդիպեցի Կարոլին, անհայրենիքը պիեսի գլխավոր փորձին, նա նոր էր ամուսնալուծվել, եկել էր այլևս չեմ հիշում թե ում հետ, մենք միմյանց տեսանք առանց չեմ հիշում թե ում, իրադարձությունները հաջորդեցին իրար, այդ օրը նա ինձ ուղեկցեց մի դերձակի մոտ, որը հակցնում էր թատրոնի աշխարհի բոլոր փարիզեցիներին, ավելի ճիշտ ես հետևեցի նրան, Կարոլը ինձ ներբանկատորեն առաջարկեց փոխվել, ինչպես ինքներասում փոխել իմ հագնվելու ոճը, մանուկ հասակում շատ էի լսել, Պապլին, Զեֆիր, Ֆիլաֆիլ, Օքսֆորդ, Բամբակյա կամ Կերպասանունները։ Զարմանալի է, պարոն Զաքար, դուք այնպես եք խոսում, կարծես փորձված շապկագործ լինեք, եթե գաղտնիք չէ, որտեղից եք ձեռք բերել այդ գիտելիքները, դա երկար պատմություն է, մի ուրիշ օր կպատմեմ, ուրեմն դուք ընտրեցիք այս երեք կոստյումները, այո, տիկինը գտնում է, որ դրանք մի քիչ խիստ են, սրանք իմ մշտական գույներն են, լավ, եթե հաճեք ինձ հետևել, ձեր չափսերը կվերցնենք։ Գծավոր, մուկ, գորշ, պտավոր, բայց գույները կարծես չկան իմ ուզած, ահա այդ փողկապները, վատը չեն, օ, ներիր Պիեր, ծիծաղելու չապ անհետ եմ, այնպես եմ խոսում, կարծես ձեր կինը լինեմ։ Երեք ամիս անց մենք ամուսնացանք։ Ասացի չէ քնելու վագոն վերցնես, ինչ պարկել, ես գնացքում քնել չեմ կարող, սովոր եմ նստած ճամփորդել, վագոնում երեք հոգի էին, կարևոր է կարողանաս ոտքերը ձգել, դուր ինձ։ Մորդ ասացի, որ գալուս ժամը չհայտնի, որ իզուր չսպասես կայարանում, չէ որ այսօր շատ գործ ունես անելու։ Հայրիկ, մայրիկը չէ, որ ինձ ասել է, առավոտյան ընդամենը մի գնացք կա։ Բայց ազատ, ես հող գիտեմ, տանը հասցեն, դեռ կարող եմ տաքսի վերցնել։ Այ հենց հասցեի պատճառով էլ եկա, Կարոլը քեզ համար անակնկալ է պատրաստել։ Կարոլը շքեղությունը փոխայինել էր հորսներ տանը ընտրել։ Սա առաջին ննջարանն է, հետևեք ինձ։ Ահա ձեր երկրորդ ննջասենյակը, ահա երկու լողարանները, եթե ուզում եք, ոչ, շնորհակալ եմ, բավական է, շատ լավ, ցանկանում եմ բարի ժամ անց։ Դրեք այստեղ։ Շնորհակալ եմ, պարոն։ Դե ինչ նստիր, հայրիկ։ Ազատ, իսկ դուք նրանց ասել եք, որ ես մենակ եմ։ Անտարակույս Կարոլը մի քիչ շատ է պատվիրել, բայց երբ խոսքը քեզ է վերաբերում, նա աշխատում է ոչինչ չխնայել։ Կուզես մի բան խմել։ Ոչ, ոչինչ չեմ ուզում, շնորհակալ եմ։ Երեխաները ինչպես են, երբ նրանց կտեսնեմ։ Քանի որ դպրոցում մրցակուրտներ են, մի քանի օրով մեկնել են, Կարոլը նրանց օդափոխության է ուղարկել Նորմանդիա, իր մոր մոտ։ Իհարկե, նրանք այնտեղ կկանձդուրվեն։
Սա կարոլի համար է։ Ո, հրաշալի է, մետաքս է, իսկ մնացածը մայրիկի ձերքի գործն է։ Սա մեր փոքրիկ տղամարդու համար է, իսկ հիշերանոցը մեր փոքրիկ Շարլոտին է, իսկ սա… Սա քեզ համար է, հայրիկ, ինչ շպացնում եք ներպագույն մետաքսից կարված այս վերնաշապիկներով արդեն երորդ դյուժինն ունեմ, մայրդ վախենում էր, որ ուրիշին կպատվիրես, դրանից նա կհիվանդանա, ահա, սա էլ պախլավան, կո բուրման, իսկ այս սրան ձեր չտաս, Ադրիանի և Շարլոտի համար է, նրանք շատ են սիրում։ Սա քեզ համար է, կո սիրած դոլման է։ Ազատ! Ազատ? Ինչ է պատահել? Ինչ ես մի տեսակ խոսում, որևէտև բերանս լիքն է, ոչ ոք քեզ նման թպով դոլմա չի պատրաստում մայրիկ։ Տիկին զեփյուրի, քաղաց խաղողի թարմ տերևներն են, թափանցիկ, այդ է պատճառը, որ հալվում են բերանում։ Ասա ինձ, չես անհանգստանում երեկոյի համար։ Մայրիկ, այս երեկո նման է բոլոր մնացածներին։ Երկրի վրա 6 միլիարդ մարդ է ապրում, նրանք քնում են, արթնանում, ծիծաղում, մահանում։ Հիմա աշխարհի մի կետում մի քանի 100 մարդ գնալու են թատրոն ներկայացում դիտելու։ Սա ինչ իրադարձություն է, որ դու խոսում ես պարզ բաների մասին այնքան բարձ ձևով, դա նրանից է, որ ծիծաղից մեռնում են, բայց հետո չէ, որ հայրիկը ինձ հետ է։ Հիմա նրան տանում եմ Մաքսիմ ռեստորան, նախաճաշի, կարոլո կմիանամ ես, իհարկե, կհերաձայնենք, իհարկե, շնորհակալ եմ բոլոր հրաշալիքների համար, որ ուղարկել էիր, դե լավ, ամուր համբուրում եմ մայրիկ, ցտեսություն։ Հայրս ինչպես միշտ կրահում էր մենակ մնալու գաղտնիքը, ճաշից հետո նա ուղակի անհետացավ պատճառաբանելով, որ Փարիզում պետք է մենակ շրջել, գրված է Պիեր Զաքարի կնիքով մատանին։ Ես ասկացա, որ ճաշից հետո նա կքայլի բուլվարներով, որպեսի կարողանա հիանալ շենքերի ճակատով, որտեղ իր որդու անհումն էր շողշողում լույսերից։ Այո։ Ոչ, ոչ մեկին չեմ ընդունում, այդ պարոնը պնդում է, որ ձեր մանկության ընկերն է։ Ալեքսանդր Պաժես, իմ 7 տարեկան Ալեքսանդր, սովորական այդ ստոմսի հայտնվել է ինձ 30 տարով ետ տարավ։ Դյուն էր գալիս Մարսելում այդ օրը, մարդկանց հիշողության մեջ այդպիսի դյուն եղել էր 40 տարի առաջ։ Կայանեմ, որ ակույրս եկել էր ինձ տուն տանելու։ Ար, հակիր սա, ոչ, չեմ ուզում, չեմ մրսում։ Մինչև զգաս, որ մրսում ես, ծուրտը կմտնի ոսկորներիտ մեջ, իսկ մինչև նկատես, այդ արդեն ուշ կլինի։ Ասացի, որ չեմ մրսում։ Լավ, լավ։ Տիկին, բարև տիկին, ես Ալեքսանդրի մայրն եմ, սա անշուշտ ձեր որդին է այս մեծ տղան, նա իմ մայրը չէ տիկին։ Ոչ, նա իմ մայրը չէ տիկին, սա իմ մորաքույրն է, բայց մոր նման է, սակայն չարեցի այդ թուրությունից, նրա արծաթափայլ աղվեսի մորթուց մուշտակի պատճառով։
Դեն ստիր, Ալեքսանդր, ուզում էի տպավորություն ստեղծել, որ սպասուհին է, եկել է իմ ետևից կամ խոհարարը. Կայլում էի գլխի կորչ, տեսնելու տալով գայանեի այլայլված շպիտը, որը նույնիսկ չնկատեց իմ ապերախտ արարքը. Գայանե մորաքույր, քեզ բան ունեմ ասելու, չես կարող դիմանալ միջև տուն հասնելը, եթե կանգ առնենք կմրսես. Ոչ, միջև տուն չեմ դիմանա, ուզում եմ քեզ մի սարսափելի բան ասել, դա գաղտնիք է, դե ասա. Ասա ինչ էիր ուզում ասել, ուզում էի ասել, որ իրավացի ես մի քիչ մրսում եմ, տեսար ասում էի, չէ, վազենք, արդեն հասնում ենք. Նա չասրած, որ ցանկանում է ինձ հետ անձամբ խոսել, ոչ, բայց ինչպիսի հայացք ուներ, ոչ մի հայացք էլ չուներ, երբ իմացավ, որ ես չեմ մայրը, մեկնեց. Ազատ, ասատ, ասաս տեսնեմ, որև է ընկերոջդ հետ ընդհարում չես ունեցել, ոչ, ոչ մի բան չի եղել, մի գուցե վիրավորել ես մեկին, որից վշտացել են, և մայրը եկել է բողոքելու, դե ոչ, վիրավորական ոչինչ չեմ արել, վստահ ես, այո մայրիկ, վստահ եմ, վաղը դպրոց գնա նրա ետևից և կիմանաս ինչ է ուզում. Le lendemain, c'est Maëri qui va me chercher. Հաջորդորը մայրս եկավ ինձ տանելու, երկուսով կանգնած մնացինք չպատճառաբանված վախով, նման ճանապարհորդների, որոնք երկրորդ կարգի տոմսով առաջին կարգով էին երթևեկում, վախը սրտներում ես, որ հիմա կբռնվենք և ստորացվենք, և արծաթափայլ մորթով տիկինը եկավ, իսկ ինչ չնայես նրա կողմը, ահա նա. Այս անգամ ծածկված էր ուրիշ գազանի մորթով, նույնիսկ շատ մորթեղեն էր, հարկավոր եղել լրիվ ծածկվելու համար. Տիկին Զաքարյան, այո տիկին, այս հինգշաբթի կեսօրից հետո նախաճաշ եմ հրավիրում տղայիս ընկերներին, շատ կուզեի, որ ձեր որդին էլ ներկա լիներ, շնորհակալ եմ տիկին, որ մտածել եք նրա մասին, շատ շնորհակալ եմ. Ուրեմն ժամը 10-ից 13-ը եղավ, ես շրջեցի գլուխս, որովհետև օծանելիքի հոտը շնչահեղ ձարեց ինձ. Մեր հասցեն է Պարադի փողոց 412, շնորհակալ եմ տիկին, 2-3 շնորհակալ եմ. Ավելին ասվեց, մայրիկը չափազանցնում էր, ամենաչնչին ծառայությունը, որ ավելի շատ պատճառ ունենար շնորհակալ լինելու, նախապատրաստությունը սկսվեց իշխանական նախաճաշը նախորդող կիրակի օրվանից, ընտանեկան խորհուրդը որոշեց, որ մայր թագուհուն պետք է արևելյան խմորեղեն, իսկ թագավորին փախլավան նվիրեմ, եթե այս ամենը պատրաստվելու էր պատշաճ օրենքներով, ապա հարկավոր էր կիրակի օրվա կեսը. Գայանե ոշարակը։ Երկու կամ երեկ օր էր հարկավոր, որ շաքարը ներծծվի յուրաքանչյուր կտորի մեջ, մինչև հինգշաբթի մի հրաշալի բան կստացվի։ Վերջապես պարապանձորը եկավ, ինձ լվանում էին մասար մաս, գլուխս, դեմքս, վիզս, թվերս, ապա հասան ոտքերիս, ընդհանուր մաքրություն և ողջ մարմնով լոգանքը մնաց երկու շաբթի։ Ինձ երեք օր առաջ բերեցին կատարյալ վիճակի նախապատրաստելով հինգշաբթի օրվա իշխանական նախաճաշին։ Tu peux en mettre 10.
կարող եմ 17-14 թխվածք դնել։ Այո, շատ լավ է։ Ահա։ Նոր վերնաշապիկ։ Ազատ, անշուշտ երբ պախլավա ուտելու ժամը, գարդու չէ վերցնես, կասես, որ տանը շատ ես ուտում, սա նրանց համարը, իհարկե չեմ ուտի այն, ինչը նրանց են նվիրելու։ Ազատ, հակիր գուլպաներ էդ, ինձ գուլպա եք հակցնելու։ Անպայման, գիտես դրսում ինչ ցուրտ է, բայց ես դրսում չեմ մնալու, այլ ներսում, միջև ներս մտնելը դրսում ես լինելու, ջուն է գալիս։ Այլևս չի գալիս եւ լավ եղանակ է, այո, երբ լավ եղանակ է, անպայման ջուն է գալիս։ Այո, այս գուլպաները վերցրու։ Իսկ մարդիկ ինչ կասեն, նրանք կմտածեն, որ դու մի ընտանիք ունես, որոնք մտածում են առողջությանդ մասին, մի մոռացիր այրող թրջոցները։ Madame Alexandre Mère nous avait dit Tikin Alexandri Mère երբ ասաց Սպարադի փողոց 412 այնպիսի տոնով հնչեցրեց այդ թիվը կարծես հայտարարում էր դուքս եւ դքսուհի Ալեքսանդրների հասցեն թվերի նկատմամբ այդ ամբարտավանությունը կապված էր իրենց տան աշխարհագրական դիրքի հետ քանի որ այն գտնվում էր փողոցի հարուստ մասում եթե քեզ հյուրասիրեն գիտեմ մայրիկ առաջին անգամ կասեմ շնորհակալ եմ Տիկին երկրորդ անգամ նույնպես միայն երրորդ անգամ եթե տալտերուին համարի Ի կվերցնեմ։ Դու փողիղ պահիր, օշարակի պատճառով։ Եթե ասես շնորհակալ ենք, կասես մեծ բան չէ, Տիկին, սա մեր ազգային թխվածքն է։ Իսկ հիմա գնա, վերադառնալիս ինչ անեմ։ Մի անհանգստացիր, ես քեզ կսպասեմ դրան առջև։ Բարի ժամանց։ Depuis l'invitation de la mort. Արձակագույն աղվեսի մորթով տիկնոջ հրավերի օրվանից զգում էի, որ անվնաս դուրս չեմ գա այդ դիմակահանդեսից։ Ես նրա որդու ընկերը չէի, նա էլ իմ ընկերը չէր, այդ դեպքում ինչ էր նշանակում այս ամենը։ Համեցեք երիտասարդ։ Տվեք ինձ խնդրեմ ձեր վերարկուն։ Սա մեր ազգային թխվածքն է։ Ուշադրություն մեկնում է։ Պարոն Օրիոր Զաքարյան Եթե Օրիոր թե կբարեհաճի նեղություն կրել La version originale disait 30 tons Arachnasume օցիկը ծած է թույնով են բուժում սակայն Ալեքսանդրի մոտ այլ կերպ վարվեցի եթե կարող ես ինքդել խայթիր Ալեքսանդր լավ լսի։ Կան բաներ, որ վաղուց ուզում եմ քեզ ասել։ Ոչինչի դիպչեք։ Գնաց կդ լավն էր, սակայն այլևս տեղ չի հասնի։ Պարոնի նախաճաշը պատրաստ է։ Ինչպես է երեխաներ, ամեն ինչ կա սեղանին, այո Տիկին։ Հա, քիչ մնաց մորանայի։ Մայրիկիդ կասես, որ հրաշալի վարդեր էին, ինչպես թե, առնո փոքրիկ եղբայրդ ինչու չի եկել։ Նա վայր է ընկել և ոտքը ցավում է, օ, ես հուսով եմ ամեն ինչ բարեհաջող կանցնի։ Ես պետք է ձեր ականջները քաշեի, ինչ կարիք կար անհանգստանալու, հասկացա, որ խոսքը պախլավայի մասին էր, այն հասել էր նպատակին, այնքան գործ ունեմ անելու, հազար տեղ ունեմ գնալու, ձեզ մենակ եմ թողնում, խելոք կմնակ, այո Տիկին։ Ո, թխվածքները։
Ոչ նորակալ եմ։ Քաղաքավարության իմ արևելյան մերժումը մնաց անպատասխան, քանի որ չարաչարկվեց ոչ երկրորդ, ոչ էլ երրորդ անգամ։ Երևի ենթադրեցին, թե ես էկլեր չեմ սիրում։ Ասացեք, խնդրեմ տղաներ, Զաքարյանը սա չի սիրում, նա երևի ռահատ լոխում է, նա խնդրում։ Կուսկուսը Ալիբաբայի, արևելքն ու Աֆրիկան խառնվեցին իրար։ Ճարտված գնացքը մոռացվել էր և Ալեքսանդրը վերգտել էր երես առած երեխայի իր փոքրիկ դաժանությունները։ Ես դիմանում էի չարախոսություններին, գաղտնի ցնծությամբ սպասելով իմ հաղթանակին, նշանավոր փախլավային։ Դե իմ սիրելի ընկերներ, մի քիչ համբերություն, ծնոտներով մանդրեք, ծամեք ձեր փխրուն թխվածքները և ըմպեք ձեր մրգահյութերը, որոնցից ջրի համ է գալիս, փառքի իմ ժամը մոտենում է, ամեն ինչ մատուցվեց, այո պարոն։ Դե, վերջացրեք։ Ներեցեք, կարող եմ վերարկուս խնդրել, սպասեցեք ինձ միջանցքում։ Սկզբում պարզամտորեն կարծեցի, որ սպասավորները Ալեքսանդրի ընտանիքից ուղղակի հափշտակել էին փախլավան ու գաղտնի ուտում էին։ Աստիճաններով իջնելիս ինձ անհետեցություն թվաց, որ ծառայողները կարող են ծածուկ խժրել հրուշակեղենի կեսը առանց տանտիրու համաձայնության։ Առավել ևս, ես լավ տեսա սպասավորին, որը իմ տուփը ձեռքին բարձրացավ Ալեքսանդրի մոր մոտ։ Ավելի ուշ, ետադարձ հայացքով վերականգնեցի կատարվածը, կարծես ես այնտեղ եղած լինեի։ Beaucoup plus tard, j'ai imaginé la suite comme si j'y étais. Շատ ավելի ուշ ամեն ինչ հասկացա։ Տիկին, փոքրիկ հայ պարոնը մի տուփ է բերել։ Ինչ տուփ է? Չգիտեմ, տիկին։ Քառակուսի տուփ է, երևի մետաղյա է։ Բաց արա, Ժոզեֆ։ Հելո։ Դե։ Դա ինչ է, Ժոզեֆ, կարծես խմորեղենի տեսակ է, տիկին, եզրերը լրիվ սև են, թաթախված շաքարաջրի մեջ, և դարչինի հոտ է գալիս, սոսկալի է, պարզ է ինչպես են պատրաստել, չգիտեմ, եթե ուզում եք վերցրեք, Մարթայի հետ կերեք, մի գուցե համեղ է։ Դե պատմիր, գիտես, փախլավան շատ դուր եկավ, ոչ մի հատ չմնաց, ինչպես Մորակուրյանն աներ ասում, մատներն էլ հետ կերան։ Թողներ զգա։ Լավ, պարոն Զաքար։ Ո, Պիերը, գիտես, բոլորով ինչ ես փոխվել, իհարկե, մեծացել ենք, դու… Բարձրությամբ ես, ես էլ լայնությամբ, ինձ հիշում ես, անկասկած, միշտ հետևել եմ քո կարիերային, բայց որտեղից իմացար, որ Պիեր Զաքարը իմ Զաքարյան ընկերն է, Սենտ Իլեր կոլեջից, պատճառը գիտես որտեղից է, որդիս է, նա գիտի քո բոլոր պիեսները, ամեն ինչ քո մասին, անգիր գիտի, արտասանում է, այդ նա է, որ մենք միասին ենք։ Նստիր։ Դինդո։ Ատ։
Լսիր, բայց գոնե ճանաչեցիր ինձ։ Դե իհարկե ճանաչեցի։ Ա Ես այս մարդուն գիտեմ։ Անունը կարծես ինչպես է Ժակ, ազգանունը Լեզվից ծայրին է, նայում ենք նրա բոլոր ֆիլմերը և պիեսները, լավն են, բայց ինչպես էր ազգանունը, վերջերս նրան տեսա, դե օգնիր է, նրա անունը Ժան, Անուի է, նա երբեք չի խաղացել ոչ էլ ուրիշների պիեսներում, համենայն դեպս զարմանալիորեն են, նման է մյուսին, բայց ում, դե մյուսին էլի, Դե լավ չեմ ուզում ժամանակդ խլել, ինչպես այս ետոմսիս վրա նկատեցիր, ժառանգել են հորս գործը, նա հանկարծակի հերացավ մեզանից խեղճը, երեկոյան ամբողջ ընտանիքով ճաշեցինք նրա ծննդյան օրն էր, ծովի բարիկներով լեցուն էր սեղան, այնքան բան կար, չեմ կարող հիշել, ծովային տարբեր խխունջներ, մեծ մսուտ լիքը, կարմիր խավիարով, անհնար էր նկարագրել, ասես խեցիի մեջ մեծ մսի կտորներ լինեին, ողջ պարադի փողոցով տարածվել էր դրանց հոտը, կարճ իմ խեղճ հայրը, որը շատ էր ծերացել, Հաջորդ օր այլևս չկար, մարդը չկար, և հանկարծ դու զգում ես այդ մի 50 բանվորի ղեկավար դառնալով, յուրականչյուր ամսվա վերջին պիտի վճարումներ ապահովես, հարկերը, որոնք ծանրանում են ձեռնարկություններում, կարող ես ավելի վատ լինել, դե գիտես թե ինչ է աղքատ լինելը, դե ընդհանուր առմամբ ես շատ չեմ բողոքում, Հա, մայրս վաղջ է։ Մորս հիշում ես։ Այո, շատ լավ։ Չեմ թաքցնում, նա ինձ մեծ հոգս է պատճառում, դժվարությամբ է համակերպում ծերությանը։ Նա այնքան կենսունակ էր, ուրախ, իսկ հիմա կանված է իր բասկաթոռին և խոսում է անընդհատ, խոսում ժամերով, երկու անգամ նրան վիրահատել են, բայց ամեն անգամ ավելի վատ, կարծես թե հաջող չի ստացվում, կամ էլ հնարավոր է, որ վատ են վիրահատում, չեմ հասկանում, այսքանը, իսկ ընդհանուր առմամբ տախտուկ կյանք է, ամուսնացել եմ, գիտես ու հետ Ռեժիսի քրոջ հետ, Ռեժիսին հիշում ես, շաքարախտով հիվանդների համար շոկոլադ Ռեժիսը հիշում ես, այո, տաղտկալի է, ամուսնացած եմ, ունեմ երկու երեխա, տղա և աղջիկ, նա իր ահանա, պայլուն երեխա է, նրա համար չեմ ասում, որ իմ որդին է, վերջին պահին տապալեց բակալավրի քննությունները, երեք անգամ, այո, Նամակները, պարոն Զաքար։ Շարունակեք։ Ընդհանուր առմամբ կարելի ասել, որ մեր կյանքը փոխվել է, բետոնը փոխարինել է, գեղեցիկ, առաջվանը չէ, անցյալ շաբաթ մահացավ պարոն Նոբլեն։ Հիշում ես պարոն Նոբլեին։ Պետք է որ հիշես նրան։ Մեր քոլեջի տնորենն էր, այո, ոնց չէ, իդեպ նրա բոլոր աշակերտները եկել էին, հողարկավորությանը ներկա էին, մեր դասարանը լավ մարդիկ տվեց, մերսի են մաղթենը, դելֆուրը, սանսարկավորումների, հիշում ես, այդ նա է հին ֆիրման, բոնիվի են դարձել է ծնողական խորորդի նախագա, գիտես անցյալ տարի դեռ ես էի, բայց ասացի նրան, ո, միշտ, նույն մարդը չի կարող լինել, չէ, աստված իմ, շատ շոգեք ես մոտ, պիեր, մենք մանկության ընկերներ ենք և չեմ ուզում խորամանքել, իմ նշանաբանն է ուղիղ դեպի նպատակակետը, խոսքը վերաբերում է իմ տղային, պատկերացնում ես նա գլուխն է մծրել թատեր արվեստը, մի բարը բավական է, ուզում է դերասան դառնալ, ասում է թող ինձ այդ գործը, Ոչ, հանգստացիր, որդիդ հիմա կատ ճաբար սպասում է, որ հայրը նրան ազատի ենթադրյալ երկրորդ բակալավրից, բայց որտեղից իմացար, որ ուզում է դերասան դառնալ, սովորություն է,
Madame Cedro? Tikin Cedro, carorec n'a mac nerevertsnel, snara kalutyun. Ոչ փոք նրավատը չի ուզում, ես գերադասեցի, որ մտներ իմ գործի մեջ և մի օր դու նրան կթողնեիր ամեն ինչ ինչպես հայրը, ճիշտ այդպես, միայն ինձ թվում է, որ չի կարելի կոչմանը դեմ գնալ, նրա մայրը, քույրը, բոլորը, ողջ ընտանիքը մի տեսակ, մի օր ես հետաքրքրվեցի, թե ձեր մասնագիտության տեր մարդիկ որքան են ստանում, Եվ քեզ ասացին, թե որքան են նրանք վաստակում, ասենք Բելմոնդոն կամ Դեպարդիոն։ Այո, ճիշտ այդպես, ես նույնիսկ մի 2-3 զրոյի վրա ուշադրություն չդարձրի, այնքան մեծ էր գումարը, վերջապես ես նրան ասացի, ուզում ես ընտրել այդ մասնագիտությունը, որտիս խնդրեմ, բայց ուշադրություն, մեկը հարկավոր է քեզ ոտքի կանգնեցնելու համար, հասկանում ես, մեկը պետք է օգնի, ո, ներեցեք, ոչինչ, ոչինչ, շնորհակալ եմ, Ներեցեք, ոչինչ, ուրեմն ես ասացի, որ պետք է քեզ մեկը այդ հարցում օգնի, բոլորովին քո մասին չմտածելով, ասացի ուղղակի մեկն ու մեկը, այ ինչպես օրինակ Պիեր Զաքարը, եվ ինչ, իմանում ես, որ Պիեր Զաքարը հենց ինքը Զաքարյանն է, քո քոլեջի համադասարանցին, ճիշտ այդպես, եւ ավելին, Իմ մանկության ընկերը, այժմ ամենահեշտ բանը, որ կարելի էր անել, նստել Փարիզ մեկնող առաջին իսկ ինքնաթիռը, և ահա ես այստեղ եմ։ Հա, քիչ մնաց մոռանայի։ Շատ կարևոր մի բան։ Ուրեմն ես սերտ կապերի մեջ եմ մեր շրջանի ֆինանսիստների հետ, Մարսելի օճառի շաքարի գործարանների հետ։ Ինձ լսում են, հասկանում ես, չէ ինչ եմ ուզում ասել, եթե մի օր պիես բեմադրելու համար դրամագլխի կարիք ունենաս, էլ չեմ ասում, կարծում եմ հասկացար, էլի, կարելի է, կարող եմ պատուհանը բանալ, մի րոպեով, իհարկե, հուզիչ մի բան կար իմ մանկության Ալեքսանդրի մոտ, քրտնող, ժեստերով խոսեղ, նա բլբրում էր անցյալի մասին, ներկան արդարացնելու համար, ակները վեր, կաշարքը, նա ինձ մոտ, սրտխարնուք էր առաջացնում, մանկությունն իր հոտն ունի, իմը բուրում էր դարչինով, մանրած ընկույզի կախլավայով, Ալեքսանդր, ասա խնդրեմ, Ինչու ինձ այն հինգ շաբթի հրավիրեցիր ձեր նախաճաշի։ Ինչ նախաճաշ։ Երբ։ Չես հիշում։ Մենք 9 տարեկան էինք։ Ոչ, իսկապես ոչինչ չեմ հիշում, այնքան վաղուց էր և հետո մեր տան այնքան նախաճաշեր են եղել։ Իհարկե, վաղեմության ժամկետն անցել է։ Այսպիսով, ինչ ասեմ իմ շատախոսին։ Ասա նրան, որ հանձնի բակալավրի քննությունը, ամեն դեպքում ես ոչինչ չեմ կարող անել, քանի որ մի քանի օրից մեկնում եմ Միացյալ Նահանգներ։ Իսկ երբ կվերադառնաս? 5 տարուց ոչ շուտ, 5 տարուց։ Դե իհարկե, դա անվիճելի է, 5 տարի, դա անվիճելի է։ Ոչ։ Անվիճելի է։ Դա իհարկե ճշմարտություն է, միայն բացակայությանը ժամկետը մի քիչ չափազանցրի։ Այս ճշմարտությունը ինձ ազատում էր անցյալի այդ մարդու հետ համոզելու իր մտադրությունից կաշառքով որդու համար տեղ գտնելը, բախշիշը, նա սիրում էր այդ բառը, ակնարկելով արևելքը, բախշիշը, կուկուսը, լոխումը, լավ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիր և կեցես, կեցես։ Ասա ինձ, ինչ էր տեղի ունեցել այդ նախաճաշի ժամանակ, ո, ոչ մի կարևոր բան, այդ օրը դու կոտրեցիր քո գնացքը, լավ ժամանակներ էին, լավ, այո, դե ինչ գուհ եմ, որ քեզ տեսա, բարի ճանապարհ, երբ սեղմեցի նրա փափուկ ձեռքը, այն խոնավ էր, նա նման էր այն տղային, որը կանգնել էր իր կոտրած գնացքի առջև և վատ էր զգում դրանից։
Le tout Paris Chacal est là. Un chasseur borge Paris à Estere. Barakuritz a incom patras tarzak velu. Arkavoris kakan handisatesin spase. Il est utile à galou hamash. Chateri et kelen gorevet petia esterline. Kanda sakan dem kervoron kuz vumen. Gerkaharne vum, yevzerutum, basrazain. Quand les martyrs vont tapalum, t'es ne loua qu'un calicounen. Par exemple, bas à caillotnerie, il est interdit de les passer une ring cam, manicurage ring, voir sa harde ne rehat tout caraverounen. Ah, Georges Sylvain, première aille irs geste hakats. Voici vos chigite, nashayun akum ekrel te voici yevinche gerum. Սակայն ոչ ոք ժամանակ չի կորցնում նրան մոռանալու համար։ Եվ հետո Ժան Կոկտոյի հերոսներից մեկի ժամանակակիցը իր հետ կրում էր Արթուզարթի մի իսկական սենյակ, որպեսզի գրեհկացնի դեմքը մինչև վարագույրի բացվելը։ Ահա Կարոլը, Արտոնյալո դյակում իր հյուրերի հետ։ Հայրս 10-րդ կարգում նստած։ Baron Yevtikin Shandor Martin, Mishtiere Koventer Genum. Le critique Louis Morin. Kennadat Louis Morin, Vochmeki Chichosum, Itsuiz Danelov, Irhayats Kneri, Ankahutsun, Albert Sankasana, Vore Gyuratsu, Irhamaru Champner Gayats Nome, Vortun, Nun Yerekoin Tazkum Tasnankam, Train Vore Tahmarutian Marnavurume, Tahmarabar Lerum, Tahmarabar Jeptum, Yevhamos Vatse, Vorksan Tarekan Linele, Helatsiutian Nashane. Ayev Tankagin FF, François Corville. Շաբաթական մեկ անգամ հերոստատեսությամբ նույն ժամին, երբ բոլորը քնած են, խրատական տոնով, անդադար, տափակությունների մի ողջ շարան է թափում յուրաքանչյուր բարի առջև, օգտագործելով որակական և գերադրական, համեմատական հնչեղ, ածականների մի խումբ, և այդ աղմուկը, որը ոչ ոք չի լսում, տպավորություն է ստեղծում, որ ասելիք ունի. Ահա Ժորժետ Սիլվայի աշխատանքը ավարտվեց, ժամանակ չեղավ երևի հին պաստառը քերելու, բայց նորը երևի կդիմանա երեք գործողություն, վարակույրը կարելի է բացել, գրողը տանի։ De ses multiples souhaits de succès, Հաջողության այս բազմաթիվ մաղթանքներից նավթալինի հոտ էր գալիս. Մերդ, մերդ, մերդ. Գրողիցոցը, գրողիցոցը, գրողիցոցը. Ես ցանկանում եմ մաղթել և այլն, և այլն. Ես հաջողություններ եմ մաղթում և այլն, և այլն, և այլն. Ինչ է պատահել։ Ոչ, օրիորդ հիմա հարմար չէ։ Ներեցեք լավատեսությանս այս վարկյանի համար։ Մորացա, որ սովորական մահկանացու եմ և ինձ համար պահը երբեք հարմար չի կարող լինել։ Օրիորդ, կարևոր բան կար ասելու։ Երևի թե ոչ։ Պարզապես ուզում էի առաջինը ասել, որ ձեր պիեսը շատ լավն է և ուղղակի սնապարությունից, բոլորին էլ սնապարություն չէ, դուք խոսում եք մի պիեսի մասին, որ այսօր առաջին անգամ է ներկայացվում, իսկ դուք նույնիսկ դահլիճում չեք։ Ձեր պիեսը դիտել եմ 14 անգամ հատվածներով և 8 անգամ ամբողջությամբ։ Անհնար է, քանի որ փորձերը փակ էին և հանդիսատեսին և մամուլի համար։ Ինչպես տեսնում եք, անհնար ոչինչ չկա։ Մի գարեջուր խնդրեմ, լծնովի, այո, եթե կարելի է։
Pardon pour tout à l'heure. Ներեցեք կատարվածի համար։ Ոչինչ չկա ներելու, ավելի շուտ ես էի։ Հիմարի նման շնորհավորանքներ էի պատրաստում ձեր պիեսի համար։ Դուք ձեր պրեմիերաները չեք դիտում։ Ժամե։ Երբեք։ Ահա, ես բեմ։ Այսա կուզեմ։ Դուք դերասանուհի եք, ոչ։ Ուրեմն պիես եք գրել և իմ կարծիքն էիք ուզում իմանալ։ Ես ընդունակ չեմ որևէ պիես գրելու։ Ուրեմն լրագրող եք։ Մի քիչ։ Ինչ է նշանակում մի քիչ լրագրող լինելը։ Անունս Աստրիկ Սեթյան է, գրում եմ հայկական մի թերթի համար, որը ամիսը մեկ անգամ է լույս տեսնում և ունի 6500 բաժանոտ, բայց վիճակագրությունը չի ասում, թե նրանցից քանիսն են բարբերաբար ընթերցում։ Եվ ինչպես է կոչվում թերթը։ Հորիզոններ։ Հորիզոններ։ Թերթի վերնագիրը միշտ հակիրճ է լինում։ Պարզ և կարճ բառը արտահայտում է խոստում, պարտավորություն և կարծես կանչում է «Կարդացեք ինձ»։ Վերցրեք։ Հայրս, որ այս համեստ հրատարակչության հիմնադիրն է, ասում է, «Հորիզոնը անհասանելի գիտելիքների խորհրդանիշն է»։ Նա բառը դարձրեց հոգնակի, որովհետև հայերենով լավ է հնչում։ Դուք հայերեն կարդում եք, այո, իսկ գրում եք ուղղագրական մի քանի սխալներով։ Գեղեցիկ է հայոց այբուբենը, 38 տառ, որոնցից ոչ մեկը մյուսին նման չէ, և արտահայտում է մեր ժողովրդի հուշերը արդեն 1600 տարուց ավելի։ Այդ հիշողություններից ավելի հզոր ոչինչ չկա, քանի որ այն դեպի արմատներն է վերադարձնում մարդկանց, որոնք հեռացել են ու տարացել։ Եվ դա ձեր դեպքն է։ Ներեցեք, չէի ուզում անտակտ լինել։ Ոչ, ես ձեզ չպատասխանեցի, որովհետև մտածում էի անձնական մի փորձի մասին, տեսնում եք, որ կնիքով մատանին սկզբում հեղինակի կողմից գրվել է որպես թատերական պիես։ Նա սառնասրտորեն ետ է գնում դեպի իրանցյալը, շրջելով ավազի ժամացույցը, և աստիճանաբար արդեն մոռացված, քարացած անցյալը հառնում է մի արժանավոր ընտանիքի կեսդարյա պատմությունից, իրենց հավերժական ժպիտներով, իրենց հանդիպումներով, ապա կատարյալ այդ սիրո միջից, հանկարծ նրա գլխում սկսում է, սկսում է ղողանջել աշխարի առաջին քրիստոնյա ժողովրդի եկեղեցիների զանգերը, հիշեցնելով, որ նա հայ է։ Եվ պիեսը ստիպում է, որ Պիեր Զաքարը դառնա Ազատ Զաքարյան։ Երևի դա է ժողովրդի հիշողությունը։ Բաժանվելիս Օրիոր Ցեթյանը ինձ հավես դասական մինչ հանդիպում բառերը, որոնք ստիպում են հեռախոսը համար նշել, որը երբեք չես հավաքելու։ Մեր բանակատորեն և շատ պարզ սկսեց ինձ հետ պրեմիերայից առաջ իմ անհանգստությունը և ապուխտով իր սենդվիչը, իսկ ես չվճարեցի հաշիվը։ Ես կերախ խմեցի օրիորդի հաշվին և ժամանակ չունեցա ուղղելու իմ սխալը։ Պիեր, ես մի բար ունեմ ասելու, ուժեղ ղեր։ Գոնզարը ինձ մի բար ասած բաժանելով այն երեք մասի մի այնպիսի ծնծությամբ, որ իսկույն հասկացա պիեսը չեն ավանել։ Դե ուրեմն քիչ հետո կհանդիպենք ռեստորանում, ա։ Վայ, գրողը տանի, հորս մորացա, որտեղ ես նրան թողել։ Մի տեղ ժամադրել եմ, բայց չեմ հիշում որտեղ։ Դե լավ, վերցրու բանալիները, ես հետո կգամ։ Ուզում ես նրա այդ ռեստորան գալ։ Ինչ է պրոբլեմ կա։ Դե ոչ, մտածեցի, որ խեղճ մարդը կձանձրանա։ Լավ, արա ինչպես կուզես։ Վալենտին։
Valentin. Valentin. Պատահաբար հորս չես տեսել։ Ես ձեր հորը չեմ ճանաչում, պարոն Զաքար։ Անհնար բան է։ Եկեք ինձ հետ։ Պապա, դու ես։ Հայրիկ, այստեղ ես։ Այո, այստեղ եմ։ Վալենտին, դահլիճը լուսավորեք, խնդրում եմ։ Հայրիկ, քիչ մնաց թատրոնի դռները փակեին, ինչ ես անում այստեղ։ Դու չասացիր, ներկայացման վերջում կմնաս տեղումդ, երբ բոլորը դուրս կգան, կգամ քո ետևին։ Այո, կարծես նման մի բան ասացի, ներիր, ներիր Հայրիկ։ Դա իմ սխալն է, այսպիսի մի երեկո կարող էի մենակ գնալ հյուրանոց, բայց անունը հյուրանոցի հիմարի պես չնայեցի, չկարդացի, նստիր մի քիչ Հայրիկ։ Ասելու ոչինչ չունես։ Ես միշտ կարողացել եմ կիսել քո լրությունը։ Բացի հրաշալիից, մեկ կամ երեք բառով կարող ես ամեն ինչ ասել, ինչ կկամենաս։ Ուզում եմ նշել, որ դու ես ինձ դրդում։ Այո, ես։ Սկզբում ինձ թվաց, որ մարդիկ ինձ են մատնանշում, ասելով, որ ահա հեղինակի հայրը։ Աստիճանաբար խրվեցի բազկաթոռիս մեջ։ Հավանաբար ոչ ոք, ոչ ոք ինչ չէր էլ նկատում։ Հետո կամաց, կամաց մոռացա, որ թատրոնում եմ։ Ես վերապրեցի մեր երջանիկ օրերի ժամանակը, քո մոր, մորաքույր Աննայի և Գայանեի հետ։ Հետո հանկարծ խոճապը ինձ պատեց։ Ում կարող էր հետաքրքրել այս փոքրիկ մարդկանց կյանքը, որոնք հասցրել են մոռանալ, որ ինչ որ երկրում մի ժամանակ իրենք նշանակություն են ունեցել։ Ինձ թվաց մենք այստեղ էինք սրտներս բերն է բերան լցված մի անհուն սիրով, ճանալով, որ ամեն ինչ լավ լինի, մեր վշտով ու երջանկությամբ, ինչպես այն վալսը, մորդ հետ բարելիս, մատանին նվիրելու այն երեկոյին, երբ այդ ժամանակ վարակույրը սկսեց փակվել, լույսերը վառվեցին և տեսա, որ թատրոնում եմ։ Վերցրում, սա քեզ համար է։ Դա ինչ է։ Մի փոքրիկ նվեր։ Փորձագետները հավաստում են, որ սա 18-րդ դարի գործիք է և այն պատկանել է նշանավոր Գուսան Սայատնովային։ Դու խենթ ես։ Սա մի ոչ կարողություն է։ Ասա Հայրիկ, ես երազում չեմ տեսել, ժամանակին դու հրաշալի նվակում էիր, հա։ Այո, շատ լավ էի նվակում է։ Ամեն երեկո մարդակերի կամ մոխրոտիկի մասին հեքիաթ պատմելու փոխարեն ուզում էիր, որ մի տխուր մեղեդի նվակեմ։ Միշտ նույնն է, երբեմն ուզում էի փոխել երաժշտությունը, բայց անմիջապես մատով արգելում էիր։ Իսկ հետո ստիպված եղա դադարեցնել, որովհետև և հարևաններին էի խանգարում և… Հիշում ես այդ մեղեդին։ Իհարկե, դա տխուր ժողովրդական երգ էր։ Նվագիր Հայրիկ։ Ոչ, չեմ կարողանա, շատ ժամանակ է անցել, փորձիր, մեկ անգամ, չէ որ մենակ ենք։ Thank you.
superbe. Yes, canche. Dis-moi, papa. Asa, Eric. Tu aimes toujours les fruits. Nous sirons les fruits de mer. Oui, j'aime les fruits de mer. Mais c'est quoi ça, Arsenal? Mais il n'y a rien à comprendre. Զարմանալի ոչինչ չկա. Ես էլ եմ շատ սիրում։ Հիմա քեզ մի տեղ կտանեմ եւ այնքան կուտենք դեմարդեմ նստած, տրակվելու չափ։ Ամեն տեսակի ծովային կենթանիներ, մեծ ու փոքր, ճարպոտ ծովի բարիկներից մի մեծ խնճույկ կկատարենք։ Ազատ, մեկ ուրիշ անգամ, բայց այսպիսի մի երեկո դու ինձ օմենակ չես թողնի։ Բայց չէ որ մենակ չես, Ազատ։ Կարոլը եւ ձեր ընկերները այս պահին քեզ են սպասում։ Ես կուզեի մի քիչ քայլել, ավելի լավ կզգայի ինձ եւ հետո մորդ պիտի հեռացնի։ Հավանաբար սպասելուց կժվել է խեղճը։ Որ այդպես է միասին խոսենք նրա հետ։ Համոզված եմ այն ինչ անում ես լավ բան չէ։ Մայրիկ, լսիր ուշադիր։ Երևի այս երկուի ընթացքում սա ամենալավ բանն է, որ կանեմ։ Valentin! Valentin! Շնորհակալ եմ, հանգցրեք. Ինչու են նրանք խառնվում, ես ջանք չեմ խնայում. Զգում եմ, ինչը պետք է լույս տեսնի, ինչը ոչ։ Բանակցում եմ իրավաբանի հետ, իսկ հորդ ու մորդ համար այս ամենը նրանց պատճառով հոդս է ցնդում և մեզանից թաքցնում մախշի այս հոդվածը։ Un article misérable avec ce misérable. Իսկական մայրիկը գոյություն ունի։ Խղճուկ հոդված, խղճուկ թերթում, թշվառ խանութի մոտ թաքցրել են առաջին հարկում քո գնաց կահավարված բնակարանը, մնացածի մասին էլ չեմ խոսում։ Գրված է Ազատ Զաքարյանից, Պիեր Զաքար։ Իմ խեղճ Պիեր, ես այդպես էլ չհասկացա, թե ինչու ես ինձանից թաքցնում այն գումարը, որ քո բանկից ամեն ամիս ուղարկում ես ծնողներիդ։ Ես այդ գիտեի առաջինիս փոխանցումից հետո եւ միանգամայն բնական եմ համարում, իսկ դիտավորություն եմ համարում այն, որ լուսանկարների միջոցով ուզում են հավատացնել, որ մենք նրանց թողել ենք աղքատության մեջ։ Պիեր, դիտես որքան եմ հարգում ծնողներիդ։ Ուրեմն քո իսկ շահերից ելնելով ասում եմ, դու իրավունք չունես հանդուրժելու այսպիսի ներխուժում քո մասնագիտական կյանք։ Քո փոխարեն ես այդ չեմ կարողանել։ Կուզեի խոսել պարոն Զաքարյանի հետ, եթե հնարավոր է սենյակ 29:30։ Ալո։ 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 Ազատ։ Mon père m'a écouté. Հայրս ինձ լսեց առանց ընդհատելու։ Կարոլի անխիղճ հայացքի ներքո բարերս շատ առաջ էին ընկնում մտքերիցս։ J'avais oublié. Ես մոռացա այն հին, qu'il me répétait si souvent. Չակերտավոր իմաստուն խոսքը, որ միշտ ասում էր, խոսիր մոռանալով վաղվա օրը, որ շահես այն, ինչ ասել ես նախորդին։ Բարև Սերժ, հայրս վերևում է։ Ոչ, պարոն, նա մեկնեց եւ չասաց երբ կվերադառնա։ Նա հյուրանոցից վերջնական է մեկնել։ Ձեզ համաժնամակ կա։ Երևի 13:45-ի գնացքով։ Շերազադ, երբ կկարդաս այս տողերը, ես այլևս այս սարսափով լի քաղաքում չեմ լինի։ Այստեղ փոքր մարդիկ ոչնչացվում են, ջազմվում։ Ես այդպիսի մի փոքրիկ մարդ եմ, պարոն, հաշիվը պարոն Զաքարյանի։ Երկու մահճակալ քնելու համար, 14 բասկաթոր նստելու համար եւ մի քանի լողասենյակ, մի հին կմախքի կյանքում չափից դուր շատ չէ։ Ես վերադառնում եմ այն տունը, որտեղ ապրել ենք միասին։ Պարոն Զաքարյանը փակել է հաշիվը։
Դա հնար է, կինս հրահանգներ էր թողել տնորենին։ Գնամ կանչեմ, ով վերցրել է վճարը։ Հիշում ես մեր տունը, Ազատ, մեր դուռն ու սեղանը մշտապես բաց էին հյուր եկող բարեկամների առջև։ Մի օր մեզ մոտ եկան մարդիկ և ասացին, որ քո բարեկամներն են։ Մենք էլ սովորականից լայն բացեցինք դռները և պարզամտորեն հավատացինք հիշատակ լուսանկարվելուն, դրանք ծիծաղաշարժ և մի տեսակ ֆոտոներ էին, քո մանկությունը պատկերող, քո զանգից հետո ես գնացի այդ ամսագիրը գնեցի, թերթելով այն ցավում էի, որ հորդ շփոթում ես խեղ կատակի հետ, որը կոտրատվում է իր լուսանկարը ամսագրում տեսնելու համար, և խոսեցիր իմ դեմքի գրոտեսկային և գորոզ արտահայտության մասին, թերևս այդպես է, բայց այդ պահին մենք քո մասին էինք խոսում։ Բարև ձեզ, պարոն Զաքար, ձեր հայրը պնդեց, որ ինքն է վճարելու, հավատացնելով, որ ձեզ հետ համաձայնեցված է։ Նա հարցրեց լրիվ գումարը, հետո մի տեղ գնաց, մի կես ժամով կամ գուցե մեկ ժամով, հետո վերադարձավ կանխի գումարը ձեռքին։ Դե լավ, շնորհակալ եմ։ Քո մեծ զայրույթի պահին հեռախոսով երևի թե չհամարձակվեցիր հիշեցնել քո ամսական օգնությունների մասին։ Դե ուրեմն իմացիր, որ այդ բոլոր գումարները առանցին ֆրանկից սկսած պահված են պահարանում այն տուփի մեջ, որը դու լավ ճանաչում ես։ Այդ դրամը քոնն է, մենք դրան երբեք չենք դիպչի։ Սակայն քանի դեռ կենդանի ենք, կարող ենք երևակայել, որ հնարավորություն ունենք դադարեցնել աշխատանքը շնորհիվ մեր որդու։ Եվ որպեսզի մորը չվշտացնեմ, կասեմ նրան, որ ինձ արքայավայ էլ ընդունեցիր։ Դա զուտ ճշմարտություն է ինձ համար, հաշվի առնելով Կարոլի պատվիրած շքեղ սենյակները, այսքանը որդիս։ Ես մեկնում եմ, քո ձեր հայր Հակոբ։ Բորերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եգեսցե արքայությունքո, Եղիցին գամքո, որպես Եղիցինս և Երգրի, սաց մեր անաբազոր, դուր մեզ այսօր, տող մեզ զբարձիս մեր, որպես և մենք տողունք մերոց պարտաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ պրկի այչարե, զիկո է արքայություն, և զորություն, և պարկ, հավիդյան Սավիդենից, ամեն։ Հայրս իր հետ տարավ մեր հեռախոսային խոսակցության նող կալի գաղտնիքը, իսկ ինձ մնաց ողջ մնացած կյանքիս ընթացքում, պիտի տանջի
Խղճի խայթը իմ հիմար ու անարդար բարերի համար։ Ես գրեցի նրան երջանի կորերի իմ սիրելի հայրիկ թույլ տուր։ Սովորույթի համաձայն համբուրել քո ձեռքը, տանել այն դեպի ճակատը սևի նշան հարգանքի։ Տեսնում ես, ես ոչինչ չեմ մոռացել այդ ժամանակներից, ուղղակի մի ակնթարթ վերացել էի։ Մինչ նոր հանդիպում իմ սիրելի հայրիկ։ Ես մոռացել էի, որ հորս սիրտը նուրբ է փխրուն պատկառուկի նման։ Այդ առավոտ նամակների մեջ, որ մայրիկը մի քանի օրի վեր ինձ էր ուղարկել, ճանաչեցի մի ծրարի վրա իմ ձեռագիրը։ Հայրս հեռացավ մեզանից, նախքան այդ նամակը կարդալը։ Պիեր, բավական է քեզ մեղադրես, հայրդ արդեն երկու անգամ սրտի տագնապ է ունեցել, քեզանից թաքցրել է, նա եկել էր մի քիչ ջերմություն գտնելու մեզ մոտ, մենք նրան սառցե, պերճաշուկ պալատում ընդունեցինք, նա մեկնեց սառնությունը սրտում, տեսնում ես, մեղավոր զգալու պատճառ չկա, իմ խեղճ Պիեր, միշտդ քեզ ամբողջովին խելքահան է անում։ Ես առաջարկում եմ մորդ մի քանի օրով Փարիզ բերել, սակայն նա կձանձրանա այստեղ, նա այնտեղ բարեկամներ ունի, հետո մեր տանը մնալու մասին խոսնել չի կարող։ Շնորհակալ եմ, մտածում եմ։ Կարոլ, տարիների վեր տանում եմ հորդ սիրուհու կչկչոցը և նրանց հիմար բարեկամների, անընդհատ ճպտում եմ ողնուղեղին կպած քայլող ստամոքս քո եղբորը, միշտ հյուրասիրում եմ քո տխմար քույրերին և նրանց իրար հաջորդող ամուսիններին, հիմա թերևս ժամանակն է, որ մի քիչ մորս մասին հոգամ, և հավատա, որ նա քոնոնցից քիչ ավելի տեղ կզբաղեցնի։ Embarquement immédiat, porte numéro 4. Allez bonjour to Paris, Interflight 703, immediate boarding, gate number 4. Բարև Նազարեթ։ Je me souviens de chacun de vous. Ես ձեզ բոլորիդ էլ հիշում եմ։ Թերևս ձեզանից բացի տիկին, ինքնին հասկանալի է, ձեր ժամանակ մենք Մարսելում չէինք էլ ապրում։ Ա, տեսակ։ Եթե ինձ չեք հիշում, պարոն Զաքար, դա բնական է, շատ ժամանակ է անցել, բայց ես լավ եմ հիշում, ձեր հայրը նպարեղենի խանութ չուներ Սան Բարնաբեյում, փողոցի վրա, այո, այո, մի անգամ ճիշտ է, իսկ դուք Լևոնն եք, ոսկերիչը, որը մի օր գաղտնաբար մատիս չափը վերցրեց, ճանաչում եք ձեր գործն է, այո, այո, պարոն Ազատ, այս մատանին տոննաներով սեր է կշռում, գիտեմ, գիտեմ։ Տիկնոչս, հիշում եք, չասեք նրա անունը, Հայկանուշ, Վարդանուշ, շատ սխալվեցի, ոչ նստեցեք, ես անզանին եմ, դիմացի դեղատանը, հիմա այլևս չեմ աշխատում, թոշակի եմ անցել, իսկ սա իմ կինն է, այո, այո, տիկին և պարոն անզանին էր, և ձեր հեռախոսը, որը մեզ այնքան ծառայեց, այդ ժամանակ լավ հարևանները գիտեին, թե ինչ էր կատարվում հարևանի մոտ, ողջույն ինժիներ, հարկավոր կլինի պարոն Զաքարյանի համար վերնաշխատիկներ կարել, կկարենք պարոն անզանի, կկարենք։ Ազատ, դու չմեկնեցիր,
Ոչ. J'avais besoin de rester un peu avec toi. Vous êtes mi kich kes et mna. Je suis bien en. Բայց ես մենակ չեմ այստեղ։ Իսկ ես Փարիզում աշխատանք տես սպասում։ Մայրիկ, ես ասացի, որ դու իմ կարիքն ունես, այդ ես քո կարիքն ունեմ։ Հիշում ես բժիշկ Ֆիլիբերին, մոռացել եմ ինձ թոքերի բորբոքումից, թե տիֆից բուժեցի, դա վտանգավոր թոքաբորբ էր, այսօր շատ հեշտ է բուժվում, իսկ ժամանակին դրանից մեռնում էին պարոն Զաքար։ Հիշում եմ թոքերիս ստուգումը բախումներով, խուլ ձայն աջ կողմում, դատարկ ձայն հիվանդ կողմում։ Հարմար չէր լսելը, գլուխս ամեն անգամ դիպչում էր ձեր կրծքին, և ամեն անգամ, երբ խնդրում էի հազալ շնչել կամ ասել 33, ձեր ողջ ընտանիքը նայելով ձեզ հազում և շնչում էր միաժամանակ։ Հինգ կրծքավանդակ միասին, ինչպես տարբեր էի ձերը որներ։ Շնորհակալ եմ կյանքս փրկելու համար, պետք չէ շնորհակալություն հայտնել այն ժամանակ, միջոցները այնքան քիչ էին։ Շնորհակալ եղեք նրանցից, քանի որ ձեր թոքաբորբը նրանց թոքաբորբն էր, նրանք հարձակվեցին և հինգով մարդը հաղթեցին։ Պարոն Եվտիքին Անիսը։ Մեր առաջին և միակ տերերը, ես կասեի ձեր ընտանիքի բարեկամները և խանութ մտնելու առաջին օրվանից։ Բարև պարոն, բարև տիկին, ես եկա ցուցանակի հայտարարության, դուք շապկագործ եք, մենք երեք քույրեր ենք, եթե մեզ վերնաշապիկի օրինակը տաք, խոստանում ենք ճիշտ նույնպիսի աշխատանք կկատարենք, ուրեմն ներս անցեք տիկին։ Իսկ ինձ ճանաչեցիք։ Ոչ, իհարկե, այնքան են փոխվել։ Ոչ, որովհետև մի ժամանակ ինձ դույով էիր դիմում, սիրելի Աբկար, օ, նա ինձ ճանաչեց, գրերը տանի, այն ժամանակ ուրիշ էր, պարոն Ազատ։ Երկու վարկյան մի քիչ շունչ առնեմ։ Ասնեմ, երկրորդ թոքի պակասը զգացվում է, հա, իսկ հիմա ինչպես է վիճակդ։ Բժիշկս ասում էր, ես թոքաբուժության կենդանի նախատիպն եմ։ Այո, նախատիպն եմ։ Սկզբում մի թոքս վերացրին, հետո մյուսը սկսեց, և մի բժիշկ ինչ-որ դեղ հայտնաբերեց սպիտակ գույնի ինչ-որ բան, անտիբիոտիկը, հետո ասացին, որ սուրճի հետ կխմեք առավոտյան և կվերանա։ Պարոն Հակոբը վերադարձել է։ Տեսնում եք, պարոն Ազատ, սա էլ մեր թեթև ամիտ Նազարետն է, նա ձեր խերջ հոր թաղմանը եկել էր երկու աշնանային քրիզանթեմ ձեռքին, ձեր մարդու իր խելքով մահն ու կյանքը տարբերություն չունեն, նա երևի չի ասկացել, որ առաջվա նման էլ չի լինի։ Նրա օգտագործած բոլոր բառերը միանգամայն պարզ են ու ազնիվ, սակայն երբ դրանք դնում ես իրար կողքի, դառնում են չէ շաղկապված, կարծես այլ մոլորակից է եկել։ Խեղճայրդ ասում էր, որ Նազարեթը իր գլխում եղած խենթություններով վերապրում էր մի քանի վիթխարի ճակատագրեր, մի օր հայկական բանակի գերագույն հրամանատարն էր, հաջորդ օրը մեծ փաստաբան, արքեպիսկոպոս կամ կարդինալ։ Մի երեկո եկավ Չինաստանի կայսրի շորեր հագած։ Հաջորդ առավոտյան խեղճայրդ ասաց, գիտես, երազում ես տեսա, որ ինչ-որ երկրի սուլթան եմ, և ավելացրեց, մենք բոլորս էլ մի գիշերային Նազարեթ ենք, և ցնդած երազներ ենք տեսնում, առանց որև է մեկին խանգարելու, ծածուկ։ Իսկ առավոտյան արթնանում ենք որպես շապկագործներ, իսկ Նազարեթը անընդհատ երազների մեջ է, և դա է, որ բոլորին խանգարում է։ Ահա թե ինչն է խանգարում բոլորին, իսկ մենք։ Այդ երեկո մայրս հանեց մորակույրանայի կարած սավանները, ուշադրությունը շեղելու նպատակով ձևացրեց, թե պատահաբար է գտել դրանք, տեսնես մոռացել էին սրանց գոյության մասին։ Այս առավոտից ի վեր ես
Այս փոքրիկ մարդկանց հետ վեր գտա բազմաթիվ հաճույքներ։ Քնել չէի կարողանում, ջանում էի, որ սալ անցյալից եկող բուրմունքի յուրաքանչյուր մասնիկ տան ներսում բուրում էր լավանդան հավաքված պրովանսում, ճամփեզրից և լցված թերթե պատետների մեջ, դարչինի հոտը հիշեցնում էր իմ մանկության փախլավան, ուրցի և ռեհանի բուրմունքով։ Իսկ խունկի հոտը, որ ամեն շաբաթ վառվում էին հիշելով մեզանից հեռացածների։ Ազատ, քնած ես։ Նո, մայրիկ։ Ոչ, մայրիկ, ներս արի։ J'ai oublié de te donner les Մոռացաք ես հյուրասիրել այս փոքրուն բլիթներով, որոնք դու շատ ես սիրում։ Նստիր ինձ հետ մի քիչ։ Ինչ լավն են։ Հալվում եմ բերանում ես։ Այլևս այնպես չի ստացվում, ինչպես օրը ժամանակ։ Բարև տիկին Զաքարյան, ընդունեք իմ ցավակցությունները, իմացա սարսափելի լուրը։ Մերսի, մադամ Քրեսպել, սե բիա ժանտի ավու։ Գիտեմ, թե դա ինչ է, երբ առաջին ամուսնուս կորցրի, կարծում է, էլ երբեք երջանիկ չեմ լինի, իսկ հետո կյանքը շարունակվում է, լավ թե վատ, հետո մեկ էլ տեսար ամուսնացա։ Այդպես։ Այսպես, որքան պետք է վճարեմ, տիկին Զաքարյան։ 5 անգամ 230 ֆրանկ, տիկին, ինչպես պայմաններ, որը 1500 ֆրանկ է անում, չէի կարող մի քիչ գինը իջեցնել, տիկին Զաքարյան, ես չէ, որ միանգամից 5 վերնաշապիկ եմ պատվիրել, իմ երաշխավորությամբ ամուսնուս եղբայրը և որդին նույնպես պիտի ձեզ մոտ գան, սա ապացուցում է մեր նվիրվածությունը, չէ։ Տիկին Քրեսպեն, պատվիրելիս արդեն յուրաքանչյուրից 20 ֆրանկ իջեցրինք, 100 ֆրանկի տարբերություն տվեց։ Երբ ընտանիքով էինք աշխատում, դա այնքան շատ չէր, բայց հիմա ինձ մի շապկագործ է պետք, քանի որ այլևս ձերքով կարել լավ չեմ տեսնում, հասկանում եք, խոսքը գինը իջեցնելու մասին չի, ձեր կողմից մի ժեստ էի սպասում, ուղղակի սկզբունքորեն, դե լավ, եկեք սրանց համար վճարեմ 1100 ֆրանկ, այն էլ ձեզ համար, մեծ բան չէ, և բոլորը գոհ կլինեն, հիմա ավելի գոհ կլինեն։ Վերցրեք, տիկին, վճարելու կարիք չկա, սա մեր ֆիրմայի նվերն է, բայց ես ողորմություն չեմ ուզում, այո, ինչու ոչ, սկզբում դուք աղերսեցիք 5 անգամ 20 ֆրանկ ամեն շաբկի համար, իսկ այս վարկյանից ձերք եք մեկնում 50 ֆրանկ իջեցնելու համար, դա արդեն կազմում է մոտ 150 ֆրանկ, եթե լավ եմ հաշվում, ուրեմն ետ վերցրեք ձեր փողերը, այսօր ամեն ինչ անվճար է, կոպիտ անձնավորություն, այլևս երբեք չեք տեսնի ինձ այստեղ, երբեք այս խանութը ոչ չդնեք, տիկին, քանի որ արդեն մեծահոգաբար ստացաք ձեր ողորմությունը, դուք սրիկա եք, պարոն, իսկական սրիկա։ Դե եվս մեկ քայլ և խանութից դուրս կգաք ձեր 5 ձրի վերնաշապիկներով, ես կվերցնեմ սրանք, բայց դուք դեռ կտեսնեք, իմ ամուսինը սրանով անձամբ կզբաղվի, անձամբ իր ձեռքով, լավ կլինի նրան համոզեք 1500 ֆրանկի վարդեր գնել իր շապկագործուհու համար, հնարավոր է, որ նա գեղեցիկ կին լինի։ Ասորիս ծակցկված մորս մատների աշխատանքից այդ կինը ճանաց փախցնել մի քանի ֆրանկ և ստիպեց ինձ մի խոստում պահել, որ այլևս չսակարկեմ ոչ մի ձեռքի աշխատանքի կինը, այդ օրվանից սկսած։ Մայրիկ, համարձակվում եմ քեզ անհապաղ նախազգուշացնել, որ պարոն Կասպելը վարդեր չի բերի, չէի էլ կասկածում։ Քիչ առաջ նայում էի քեզ վաճառասեղանի ետևում, գործին նվիրված դերձակուհու վեհ տեսքով դիմադրում էիր Կրասպելի փորձությանը, դեպքդ այնպիսի մի վեհություն էր արտահայտում, որ քիչ մնաց քեզ ասեի, տիկին, վերջ տուր, այսօր շատ հիմարություններ արիր։ Je
Car tu m'as chargé bolor maïre la hachoïkov que hachcenein bolor kaspel nerin amvachar miain miain de la hamar volgone miain kam de man himarutsyun nerlesein. Depuis un mois, Mekamis Mairika a pris mes mots. Naran Hamozelu Hamar est devatri te da jamanakavore. Lavlu Savurutian jamanak. Maira Sir Spitak, Mazerov, Sev Delchashorov, Charlotte et Evadriana, Irenz Vartaguina et Terov, Yevmej Dalar Parteze, Incichets Nume Niskakan, Varpeti Miketav. Saïma Minorva, Renoirian Ropenes. Aïta Ravot, Skazbum, Zangatsera Hosinch, Pes Mist, Vore Yerpekche Iversunum, Karole Inspachpanumeraman, Tesaki, Kapchun, Martkansit, Taneche, Hens Nordurs, Yekav, Tesatinch, Pes Mekenan, Heratsav, Yevale. Aïsan Kam Hosaksune Karstelet, Yevderan Hajortet, Ternerisherach Kotsas, Darelov, Barkatsas Karoli Mutetsum. Pierre, եկել եմ քեզ հետ խոսելու պարզ եւ հանգիստ տոնով, կամ մայրդ կթողնի այս տունը, կամ ես։ Ուրեմն լսիր, պատասխանում եմ նույնպես պարզ ու հանգիստ տոնով։ Դու կթողնես այս տունը։ Իսկ հիմա եթե ուզում ես պարզաբանիր այն լուրջ պատճառը, որը քեզ ստիպեց այդ շանտաժին դիմել։ Ես պատրաստ եմ լսել, Պիեր, հենց նոր հերազայնեց որդուդ լիցեի տնորենը, դե իհարկե անպայման իմ որդու մի քանի տհաճ բանը կապված է մորս հետ։ Պիեր, տհաճ բան չկա, սա ծայրահեղ լուրջ բան է, որդիդ այլևս չի ուզում գրվել իր ազգանունով։ Ինչ է նշանակում այդ հիմարությունը, հիմարություն չէ, Ադրիանը մոտեցել է տնորինին և ասել հետևյալը, բարար բար, ես այլևս չեմ ուզում անվանվել Ադրիան Զաքար։ Բացատրել է թե ինչու, սկսել է հիմար բարբաջանքներ հորինել, խոսելով կեղծանուն և այլ բարերի մասին, չհասկանալով թե ինչ է ասում։ Իսկ ինչպես է ուզում կոչվել։ Ադրիան Զաքարյան։ Այո, բայց իրականում դա է նրա ազգանունը։ Քիչ առաջ ներս ընկար և ասացիր կամ մայրդ կամ ես, մայրս ինչ կապ ունի դրա հետ։ Մայրդ արդեն մեկ ամիս է մեզ մոտ է, այդ նա է նրանց գլուխը ծակման մասին իր պատմություններով լցրել։ Ախր Ադրիանը հպարտ էր, որ Պիեր Զաքարի որդին է, սակայն նա ուզում է պապին նմանվել։ Ինչ վերաբերում է Շարլոտին, նա եղբորից քիչ է հասկանում ազգանվան հետ կապված այս պատմություններից, բայց նա էլ ուզում է հայրեն սովորել, ուզում է իմանալ ինչ է այս ամենը նշանակում։ Առանց առիթի նման բաներ չեն լինում։ Ադրիան և Շարլոտ, եկեք ինձ մոտ։ Ասա ինձ, Ադրիան, ճիշտ է, որ ուզում ես ազգանունդ փոխել, ոչ։ Մի ստիր տնորենդ ինձ հենց նոր զանգահարեց։ Ես չեմ ուզում ազգանունդ փոխել, քանի որ արդեն Զաքարյան եմ, ընտանեկան թղթի վրա տեսա։ Ադրիան Զաքարյան, Զաքար, հայրիկի կեղծանունն է Զաքարը։ Իսկ այդ գաղափարը ով է քեզ հուշել։ Ադրիան, ով է հուշել ազգանունդ փոխելու Զաքարյանով։ Հայրիկի պիեսը, ես երեք անգամ նայել եմ։ Իսկ դու, Շարլոտ, ինչու ես ուզում հայրեն սովորել։ Ինչ կա, որ Ադրիանի հետ կխոսենք և մարդիկ չեն հասկանա։ Դե լավ, գնացեք, խաղացեք։ Ասա ինձ, հայրիկ, դու զայրացել ես, որ ուզում եմ Զաքարյան կոչվել։ Աշխարհում ավելի լավ նվեր չէ իրել կարող ինձ անել։ Հիանալի է, հայրը մի անուն կունենա, ուրիշ անուն որդին, աղջիկն էլ երբ կամուսնանա, մի այլ ազգանուն կունենա, ես էլ իմ օրիորդական անունը կկրեմ և ամեն ինչ կընկնի իր տեղը, իդեպ հրաշալի միտք արտահայտեցիր։
Արևելյան գրախանութայատնովա. Quelqu'un? Mart Geister. Bonjour, monsieur Zakhar. Barev, baron Zakhar. Chehishesnek Zeranuna. Mademoiselle Astrid Setian. Votre journaliste est fini. Horizon, մեր հնագույն գրախանութը չի մորանա ձեր նման նշանավոր անձի այցելությունը, նշանավոր մարդիկ այստեղ են, նայեք հազարամյա մշակույթի այս բուրգերում, որոնք հեզության կոչ են անում աշխարի բոլոր զաքարյաններին, համենայն դեպս շնորհակալ եմ, որ ինձ ավելի սիրալիր դիմավորեցիք, քան ես ձեզ, ոչ, դա բնական է, ես չէի ուզում անհանգստացնել, չէ որ պիեսը առաջին անգամ էր խաղացվում հանդիսատեսի առջև, ինչով կարող եմ օգտակար լինել, մի հարցում օգնեցեք ինձ, որ երրորդ տղաս 10 տարեկան է և աղջիկս 12, փնտրում եմ մեկին, որ շաբաթը 1 նրանց հայր են դասավանդի, փորձից ելնելով խորհուրդ կտայի, որ դպրոց գնան, որն է առավել Գիտեք, առաջին դասերը միշտ տոնի են նմանվում, երեխան սովորում է ասես այո կամ բարև կամ ոչ բարերը, պարտեզում կամ բակում, իսկ հետո գալիս է ամենաբարդը, ուղագրությունը, ուղագրության ժամանակը, խոնարհումներով, բացառություններով, նկատել եմ, որ շատ երեխաներ միասին ավելի լավ են հաղթահարում խոչընդոտները և դա ավելի մեծ արդյունք է տալիս։ Հասկացա, իսկ որն է այդ դպրոցի հասցեն, մի քանիսը կան, ահա ցուցակը։ Այստեղ դուք երեք դասավանդում, Արնովիլում, այո, մնացած դպրոցներնել վատը չեն, չեմ կասկացում, բայց ես կկամ է նամ, որ Ադրիանը և Շարլոտը ձեզ մոտ հաճախեն, հաճույքով։ Ուբեզա, ինչ է նշանակում ուբեզա, սոցիալական փոխօգնության, բարեգործական միության։ Ես իմ ամբողջ մանկությունս եմ անցկացրել այդ պարահանդեսներում։ Ամեն կիրակի օր կար պարոն նախագահի բարձր հովանավորության ներքո, որը նշանակում էր, որ նա չի լինելու, չնայած հիմա ընտրությունների շրջան է, գուցե և բարեհաճի գալ, իսկ ինչ վերաբերում է գեղարվեստական մասին, այն բացառիկ էր և իրենից ներկայացնում էր մի մարդու, որը մազերը քամում տվածի և տարտարոս դեմք ընդունելով Օթելոյի ձայնով բանաստեղծություններ էր արտասանում, նուրբ և կարոտով լի տողեր, կար նաև չարենցի մի հրաշալի բանաստեղծություն։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մեր հին սազի ողբանը վաղ լացակումած լարն եմ սիրում, արնանմանը, ծաղիքների ու վարդերի բույրը վարման, ունայիրյան աղջիքների հեզաչկուն պարն եմ սիրում։ Գնիքով մատանին 350-երորդ ներկայացում է, գլխավոր փորձին պիեսս լավ ընդունելություն չունեցավ, բայց դրանից հետո դալիճը լեպլեցուն է լինում, բարևալ են, բարև։ Կարոլը պնդեց, որ պետք է նշել 350-երորդ ներկայացումը և որոշեց ճաշկերույթ կազմակերպել մոդայիկ մի ռեստորանում։ Մայրիկ, զգեստը հրաշալի է, միշտ էլ նույն զգեստն է, միշտ էլ նույն բանն ես ասում, որովհետև յուրաքանչյուր անգամ էլ ճշմարտությունն եմ ասում։ Ազատ, սեղանի մոտ քո կողքին չնստեսնես, եթե որևէ ինչ-որ անթույլատրելի բան անեմ, աչքով անես, որ հասկանամ, մայրիկ, դու միշտ անում ես այն, ինչ հարկավոր է, գնամ տեսնեմ քո տեղը որտեղն է։ Սկեսուրոտ հիանանի տեսք ու շարժու ձև ունի, այդպես միայն թվում է, որդին էլ մի տապակ սովորություն ունի, աչքով է անում, թե որ սպասկից օգտվի, իսկ այսօր սեղանի մյուս ծայրին ես նստեսնում, ես մարդկանց ըստ պաշտոնի և տարիքի եմ նստեցնում, իսկ դա շատ բարդ գործ է։ Ես
Maman. Մայրիկ, քո բնական բարեկրտությունը քեզ թույլ է տալիս խախտելու ընդունված ապրելաձևը, ուրեմն ընտրիր պատահական սպասքը և մենք բոլորս դրանից կօգտվենք և թող օրինակ ծառայի դա մեզ։ Կարծում եմ գոհ ես քո մի գործողությունանոց պիեսից, որը խաղացիր հյուրերի առջև։ Դա ոչ պիես էր, ոչ էլ խաղ։ Ես ձեռք մեկնեցի մի շատ ձեր կնոջ, որին ուզում էիք ծաղրուծանակի ենթարկել։ Դա կոչվում է օգնել վտանգի մեջ ընկածին։ Ես պատասխանատու չեմ այդ միջադեպի համար, որից ներկայացում սարքեցիր, հավատա։ Ես ոչինչ չեմ սարքել, բայց գոնե… Գոնե չես մտածում, որ ես դիտմամբ էի նստեցրել մորդ այն կողմում, որպեսզի հեռացնեմ մոտիցդ։ Ներիր, բայց այս երեկո հասկացա, որ դու ամեն ինչի ընդունակ ես։ Հրեշավոր է։ Բայց ինչու պիտի ատեմ մի ձեր կնոջ, որ ինձ ոչինչ չի արել։ Որովհետև այդ ձեր կինը այն միակ թելն է, որը կապում է ինձ իմ անցյալի հետ, որը դու արդեն 15 տարի ուզում ես ջնջել ջանասիրաբար։ Դու սկսեցիր իմ անունից։ Ինձ կոչում էին ազատ, դա աշխարի ամենագեղեցիկ անունն է, որովհետև ազատություն է նշանակում, հայերը այն մարդու անուն են դարձրել, ես դարձա Պիեր, ինչպես օրացույցից վերցրած Պոլ, Ժակ կամ Անրի, ապա դեն նետեցիր Զաքարյանների վերջին վանքը։ Մեր բարեկամները պատկանում են Կարոլի ժամանակաշրջանին։ Եթե պատահաբար հանդիպեին Կարոլից առաջ եղածները, դու նրանց այնպես էիր շպտում, որ անհետանում էին մեկ կնդմիշտ և նրանց հետքն անգամ չէր երևում։ Ընդունում եմ, որ հորս ու մորս խնայել ես, ես կարողանում էի նրանց տեսնել միայն չնչին դոզայով։ Դասնինք տարի եկերտում ես իմ կերպարը, Մոնլուկը, ինչպես ասում են, այս երեկո ես ինձ տեսա ու չճանաչեցի։ Եվ ինձ ճանաչելու համար 15 տարի էր պետք։ Այո, այս տարիների ընթացքում խուսափում է ինքս ինձ այդ հարցը տալուց, երևի թույլ ամորթությունից, որ չհայտնաբերեմ քեզ։ Եվ հետո մեկ բուրը կյանքը քեզ օգնեց դեպի առաջ իմ փոխարեն պիեսներ, փորձեր, պրեմիերաներ Փարիզում, Նյու Յորքում կամ Լոնդոնում, հրավերքներ, խմբերով, արձակուրդներ, հետո ծնվեցին Ադրիենն ու Շարլոտը։ Բարեկամներ առանց Կարոլի անհնար է։ Ես հակա դիմակահանդեսի իմ դիմակը և թաքնվեցի երջանիկ երևացող մարդու ետևում։ Եվ իհարկե ոչ մի ակնթարթ չընդունեցի իր այն հավանականությունը, որ կարող է սիրել եմ քեզ։ Սիրել, խեղճ Կարոլ, այս ասպարեզում ես այնպիսի ժառանգություն ունեմ, որ սիրել բառը քեզ հետ չենք կարողանա խոնարել միևնույն ձևով, դու շփոթում ես սերը և ես ասիրությունը։ Այդպես։ Դե ուրեմն, այն ամենից հետո ինչ ասվեց, կարծում եմ նահանջելն անհավանականն է։ Ես որոշ ժամանակով կարող եմ մեկնել Նորմանդիա, մորս մոտ, կամ Սեն Մորիս, դեռ չգիտեմ։ Ոչ, լավ գիտես, կմեկնես Սեն Մորիս, այնտեղ ավելի ուրախ է, Պիեր, վերջին բառը։ Ներողություն չեմ խնդրում, զուտ նյութական մի հարց բացատրելու համար, արդեն երկու ամիս է, ինչ մենք քո պիեսի հոնարարը չենք ստանում։
Մայոդաբնական է, ես մեծ գնում եմ կատարել։ Իսկ հանուն երեխաների իրավունք ունեմ գոնե իմանալու, թե ինչ ես գնել։ Գնել եմ իմ երազը, իմ մանկության երազը։ Աստվածին, բոլորովին խելքը թրցրել ես։ Միանգամայն ճիշտ ես։ Ասում են, որ երազը խենթերի և ստրուկների տոնն է, ուրեմն ես գնել եմ այդ տոնը և լավ եմ արել։ Depuis 6 mois, Carole est partie. Վեց ամիս է, ինչ Կարոլը մեկնել է։ Ի նշան իմ վերգտնված անկախության պատվիրեցի մի անգամից 5 կոստյում։ Իմ սիրած գույներով, երեխաները Զատիկը և Տրանդյան տոները անցկացրին իրենց մոր հետ, վերջին տվյալներով նա ձմեռը կմնա Լին Մորիսուն, որտեղ ամբողջ տարի ամառ է, ծողնել փիրուզագույն։ Նա հեռախոսով ասաց, որ Ռոյալ Պալում է և ավելացրեց մտածելու համար։ Սակայն երբ մի կին 6 ամիս մտածում է այդպիսի բերճաշուկության մեջ աշխարհի ամենագեղեցիկ ծովափին, նշանակում են ամենակ չէ։ Դրա համար լուրջ վիճակագրություն կա, մեր սրտերը նման տիպի բաժանումների դեպքում անզոր են որևէ բան անել, դա հաշվապահների և օրենքի մարդկանց գործն է։ Պապա, ես այերեն գխոսիմ։ Հրաշալի է, հասկացար ինչ ասացի, հայրիկ ես հայրեն եմ խոսում, հիմա ես հայրիկ։ Պարտես, վարդ, կսիրեմ կեզ, սիրում եմ, բարև պարոն Զաքար, բարև որիորդ, գնացեք մեկենան, նստեցեք, նրանք առաջ խաղացում ունեն, հրաշալի է, և շատ ուշադիր են դասանան, հուսով եմ այդպես էլ կշարունակվի, ամեն դեպքում կփորձենք իհարկե, իզեր մայրիկը, նա ծերանում է և ծանկանում է մարսել վերադառնալ իր հարազատների մոտ, տխուր է, մի ասեք, մայրիս լրջորեն չի մոտենում մահվանը, միշտ բարձր տրամադրությամբ է խոսում դեպի հավատքի երկիրը մեկնում հիմա սին։ Իսկ դուք հավատում եք այդ երկրի գոյությանը, դրամատուրգը չի կարող չընդունել հավերժությունը։ Երբ պրեմիերայի ավարտին պորտկում է ծափերի հեղեղը, շնորհակալություն Շարլոտի և Անդրեյանի համար։ Ստեյություն պարոն։ Օրիորդ Սեթյան, Շարլոտը, Ադրիենը և ես իհարկե, ուրախ կլինենք հաջորդ շաբաթ ձեզ ճաշի հրավիրել, այո, և խոստանում եմ այս անգամ չմոռանալ հաշիվը փակել, եթե դուք եք վճարելու, ուրեմն կգամ, ես Փարիզ կվերադառնամ 5-7 օրը, մինչև 5-7 պայմանավորվեցինք։ Մորս տարա իր քաղաքը։ Պարադի փողոցով բարձրանալիս տեսա մեր անցած կյանքի հետքերը, համար 109 տունը, պայտոչիլներով լի սենյակը, 168-ը, շապկագործի խանութը, տերը փոխվում է հայտագրով։ Դելմաս մթերքի խանութը վերացել էր։ Մարմարը և նեոնային լույսերը փոխարինել էին դեղատան խիստ ճակատը։ Ես կնախնդրեի առաջին կարգի դեղագործ պարոն Ժոզեֆ Հյուգի անունը ցուցանակով տեսնել առաջին կարգի բժիշկ, որը ողջ մանկությանս ընթացքում բժիշկի էր փոխարինում։ 300 համար Պաղադի փողոցի փառապանց մասն էր, որը այլևս առևտրական ու աղմկոտ չէ, դարձել է բարձր խավի բնակավայր, 412-ը Ալեքսանդրի ընտանիքին է, ստորացուցիչ նախաճաշով ու սպասավորներով, որոնք կերանին ողջ պախլավան։ Մայրս կուզեր իմանալ, ուր են գնում, բայց ողջ ճանապարհին լուր մնաց։ Որ համարն եք ուզում, պարոն։ 588-ը խնդրում է։
Tu te souviens, Maëlie? Հիշում ես, Մայրիկ, սրանից 30 տարի առաջ մենք ապրում էինք փողոցի մյուս ծայրին։ Մի օր անցնում էինք այս ցանկապատի առջևով այն վայրկյանին, երբ դուռը բացվեց, ասացիր նայիր ազատ։ Մի քիչ նման է Ֆրանսիայից առաջ մեր ունեցած տանը։ Իհարկե, պարտեզը չհաշված։ Երբ ես հարցրի, մերը ինչով էր առավել սրանից, ասացիր վարդեր։ Վարդերան համար շատ վարդեր կային, որոնց բուրմունքից գլխապտույտ էր առաջանում։ Այո, հիշում եմ, դա քո ընկերոջ նախաճասից վերադառնալիս էր։ Կարծեմ Ալեքսանդր Պաժեսի, ճիշտ է։ Այո, երկուսով քայլեցինք երկար, մինչև հասանք այնտեղ, որտեղից այն կողմ անհնար էր գնալ, ծովն էր։ Ասա ինձ, Ազատ, մենք ում տանն ենք։ Քո Մայրիկ։ Մայրիկ իսկույն չհասկացավ, նրան ժամանակ էր պետք, ժամանակ էր պետք այս ամենը ընկալելու համար, նա մի քիչ հետ էր մնացել իրադարձություններից։ Ազատ, տեսնում ես, այսպիսի մի բան մեր բակում էլ կար, ճիշտ սրա նման, մեր տան առջև։ Բայց ասա ինձ, երբ այս պարտեզը դիտում էինք, չկային ոչ վարդերը, ոչ էլ այս շատրվանը, 30 տարվա ընթացքում շատրվանը վարդերի նման բուսնեց։ Երեսուն տարի հարկավոր եղավ մանկությանս երազը իրականացնելու համար, ինչ երկար տևեց 109 համարի տան մութ անկյունից մինչև 580 տասնելը, որտեղ արևի ոսկե շողերը ընկնում էին վարդերի վրա, ինչպես տանը, որ ունեինք Ֆրանսիա գալուց առաջ։ Նստիր, Մայրիկ։ Ուրեմն ասել է, այս ամենը քոնն է։ Ոչ, Մայրիկ, քոնն է։ Եթե ցանկանաս, Ադրիենը, Շարլոտը և ես, եթե մեզ հրավիրես, մերը կլինի։ Հասկանում է, շատ կուզեի, որ հայրը տաննան և գայանեն տեսնեին այս ամենը։ Երբ սկսեց շրթունքները սեղմել, դողը թաքցնելու համար, հասկացավ, որ ուզում է թաքցնել այտերից վայր գլորվող արցունքի մարգարտանը մանկաթիրները, այդպես ես դուրս եկա սենյակից իմը թաքցնելու համար։ Օրիորդանահիտ, ձեզ եմ վստահում մեր մյուս օրիորդին, կարող եք հանգիստ լինել, խոստանում եմ, ցտեսություն, ցտեսություն։ Ազատ, նույնիսկ չնախաճաշեցիր, օդանավի մեջ, Մայրիկ։ Եվ շուտ կվերադառնամ, Մայրիկ, իրավացի ես, իմ տարիքում պետք չէ ինձ երկար մենակ թողնել, գիտես չէ, ձեր մարդիկ ինչ անակնկալ մեր կարող են մատուցել, ոչ, հաջորդ անակնկալը մենք ենք պատրաստվում քեզ մատուցել, Շարլոտը, Ադրիենը և ես, մեծ արձակուրդներ այստեղ ենք անցկացնելու, քեզ հետ կգրեցիք տանը, հնարավոր է, որ օրիորդ աստղիկն էլ մեզ հետ լինի, հայրենի ուսուցչուհին, եթե ցանկանա, եթե ազատ լինի, շատ լավ կլինի։ Ինչ կուզես բերեմ քեզ համար, ձեզ,
Իսկ մինչ այդ ես վարդեր ունեմ, կյանքիտ մայրամուտի այս օրերից, իմ ծանր տարիների քաջ մայրի, սիրտդ մաշված է շատ սիրելուց, ինչքան է մնացել կեզ ապրելու այս վարդերի մեջ. Azad, pullover-et moratsar. Je viens de retrouver ma. Yes, kerkin vergta mankutyun. U patanekutyan ais mayrikin. Is pullover-ov vor tsatsuk khtskum er irenis mech verchin varkyani. Kartses pashtpanelov ints Yerevakayakan tsertits. Voici donc venu le temps. Ահա մոտենում է ժամանակը, երբ մի գիշեր աշխարհի մի որևէ ծայրում ցավոք սրտի գիշերային մի տհաճ ձայն ինձ հեռախոսով կասի. Վերադարձեք, պարոն, ձեր մայրը լավ չի զգում. Այդ ժամանակ, այդ պահից սկսած ես կհասկանամ, որ այլևս ոչ ինձ չի առաջարկի այդ պուլովերը, որն ինձ այդքան գրգռում է, և հաստատ գիտեմ, որ այդ պահին ես իրոք կմրսեմ. Հայերեն տեքստը խմբագրեց և կարդաց Արտավազդ Եղոյանը, Երևան 1995 թվականը։